Բարձրացած իրավունք թիվի տաղավարում հրընկալել են ռազմական քաղաքական գործիչ Արցախյան պատերազմի 3 պատերազմների մասնակից Գևոր Գևորքյան, շնորհակալություն պարոն Գևորքյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գևորքյան, մենք արտահերթ խորհրդանական ընտրությունները, այսպես ասած, վերջացրեցինք, հա, չգիտեմ, դա բարով խերով էր թե ոչ, բայց ամենայն դեպս այն տեղի ունեցավ։ Ընտրությունների միջոցով գալ իշխանության, փոխել իշխանությունը հնարավոր ի սկզբանե համարում էիք թե ոչ։ Ես կարծում եմ, դուք շատ լավ գիտեք իմ հրապարակումներից, ոչ մեկ անգամ ես հայտարարել եմ, խոսել եմ եւ մայիսի 24-ին ես հայտարարեցի, որ չեմ մասնակցում պարտադրված խորհրդարանական ընտրություններին, եւ ոչ մեկ անգամ խոսել եմ, որ Նիկոլ Փաշինյանի հետ չկարելի նույն հարցության վրա գնալ ընտրությունների։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ընտրությունների ավարտին, ես դեռ չեմ կարծում, որ սա ավարտ է, որովհետեւ ամեն դեպքում, եթե մենք հետևում ենք իրադարձություններին, տարբեր ընտրական տեղամասերում բացվում են նորոնոր այդ ընտրակերտիկները, ճիշտ է, միջազգային հանրությունը ճանաչել է, միջազգային ետատյանները ճանաչել են, բոլորը ճանաչել են, բայց չի նշանակում, որ եթե կան ընտրակերտիկներ եւ եթե մենք իրապես պատրաստվում ենք փոխել երկրում ազգադար իշխանությանը եւ իրան ստեղծ ցույց տալ, ու մենք դա չենք, ու դա մենք կարող ենք անենք փաստեր ունենալով, անդեր չենք անում, ոչ մեկ մեզ չի կարող հանգարել, էլի դա անելու մեջ ոչ մեկ չի կարող քեզ պարտադրի, պարտադրված մենք պարտադրեցին պարտվել Արցախյան պատերազմը, պարտադրեցին հազար բան, պարտադրեցին այս 3 տարի պարտադրողական վիճակը, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է շարունակենք դրանց, թե չէ դրանով մենք ինչո՞ւ ենք տարբերվում մեսօրվա իշխանազարդներից, ինչո՞ւ։ Պարոն Գևորքյան, երբ որ այս ողջ ընթացքում հնարավոր չեղավ որևէ կերպ դիմակայել, այլևս պայքարի իմաստ կա թե ոչ, եւ արդյոք դուք շարունակելու եք պայքարը, թե հիասթափված եք։ Գիտեք, ես չեմ կարող հիասթափվեմ, որտեղ ես սիրում եմ իմ երկիրը։ Դուք շատ լավ գիտեք, որ ես ոչ մի առնչություն չեմ ունեցել նախկին ժամանակաշրջանների իշխանությունների ժամանակ պետական կառույցների, այսինքն աշխատանք, պետական պաշտոն եւ չեմ ունեցել։ Այսինքն իմ պայքարը չի եղել նրա համար, որ ես ոնց որ հասարակության մեջ լայն տարածում կա, չէ՞, լափամանից հեռացել են դրա համար։ Ես ի սկզբանե ապրիլի 17-ին 2018 թվականին իմ քաղաքական հայտնեի ներկայացրել, որովհետև տեսնում էի, որ այսօրվա իշխանազարդ Նիկոլ Փաշինյանը ինքը չի կարող լինի երկրի ղեկավար, ինքը ինձ համար ընդհանրապես երկրի ղեկավար չէ, անկախ բոլոր թերացումներից, թուլություններից, սխալներից, վատ, այսինքն այն սխալ բաներից, որը դու տեսնում ես, որ տենց պետք է չներ պետական ապարատը նախկինում, եւ կան բաց թողումներ, սխալներ, կային մարդիկ, որոնք ընդհանրապես իրավունք չունեն պետական ապարատում գտնվելու, որոնք եւ իրենց լինելով փչացնում են ընդհանրապես պետական մտածելակերպը, հայրենասիրություն գաղափարը, ընդհանրապես ամեն ինչ փչացնում են, որովհետեւ իրենք իրավունք չունեն լինելու, բայց եւ այնպես մենք ունենք պետություն, բայց եւ այնպես մենք ունենք պատասխանատուներ, թիմ 1 պատասխանատուներ, ովքեր իրենց անպաշտպանությունները են դրել երկրի անվտանգության գործում, ազատագրել, թուրքին ծնկին բերել, մարդիկ, որոնց ներկայությամբ թուրքը չէր կարողանում գլուխ բարձրացնել, թուրքը չէր կարողանում համարձակություն ունենալ ու ծիծաղել ու ծաղրել հայոց բանակը, հայ ժողովրդին, եւ ընդհանրապես այն ինչ որ այսօր տեղի ունենում։ Իդեպ հենց Ալիևը իր վերջին հարցազրույցում բավական հեգնանքով եւ ծիծաղով էր ասում, որ այս հայ ժողովուրդը նորից գնաց Նիկոլ Փաշինյանին։ Այսքանից հետո իր խոսքերը հետեւյալն են, որ այսքանից հետո իրանք էլ դեռ շարունակում են ընտրել Նիկոլ, այդ ամեն ինչ արդեն այս մարդկանց համար, այդ մարդկանց հետ կապված պարզ է։ Այսինքն այսօրվա իշխանազարդը ծիծաղի, то есть թուրքը իր պատճառով ծիծաղում է մեր վրա։ Ես չեմ կարող այդ ժամանակ հուսալեկվեմ, հուսաթափվեմ ու պայքարից հրաժարվեմ, որտեվ կոնի վրա դրված այմ երկիրը, մենք ոչ մեկս սուրբ չենք, մենք բոլորս սխալ ենք, բայց կա հաղթող տեսակ
երկիր սիրո ու պահող տեսակ իր սխալներով միասին եւ կա ազգադավ տեսակ։ Հիմա այսօր մեր իշխանությունը ազգադավ մարդկանցով ավակված, անպատասխանատու մարդկանցով։ Մարդիկ ասում են անպատասխանատու առաջի թե մեկ պատասխանատուի ամբողջ խումբը հայտարարում է, որ արտգործ նախարարի վերջի էս արտգործ նախարարի հրաժարական պայմանավորված էր, որ կարողացան իրա գնալուց հետո կարողացան գերիներին հետ վերադարձնել։ Այսքան անհիմն, այսքան անմիտ, այսքան դավաճան, այսքան թույլ, այսքան անուղեղ միշտ պատճառներ են ման գալիս բարդել խնդիրը ուրիշի վրա։ Այսինքն իրենք մեղավոր չեն, սա է մեղավոր։ Այդ արտգործ նախարարը ձեր ընտրածներ, արտգործ նախարարը ձեր իշխանության օրոքեր աշխատում, արտգործ նախարարն էր ամեն ինչ անում, ձեր իշխանության օրոք ամեն մեկը ինչ ուզում է կարող անի, ու դուք չեք դիրապետում, ոչ մեկի համար պատասխանատու չեք, բայց ինչի համար է դուք ընդհանրապես իշխանություն կոչվում եք դուք։ Բան Գյուրքյան, բայց ժողովուրդն էլ այդ մեղքի բաժինը կիսեց իշխանության հետ, հա, գնալով եւ ընտրելով այս իշխանության։ Եկեք ժողովրդին թողենք հանգիստ, ասեմ ինչ է։ Հիմա եկեք պարզնայինք, հանդիմատիր սենց պատմության մեջ, հայոց պատմության մեջ սենց խայտարակություն չի եղել, ամենայն դեպս երրորդ էս մեր հանրապետության մեջ, երրորդ հանրապետության այս պատմության մեջ չենք ունեցել նման խայտարակություն։ Քանի կուսակցություններ էին, 2 միլիոն ժողովուրդ են մնացել, քանի կուսակցություններ ստեղ, քանի կուսակցություններ հայտ ներկայացրել։ Ես գիտեք, ուզում եմ մի հատ այդ կուսակցությունները, երբ որ հայտ են ներկայացնում քաղաքական պայքարի, ասենք եթե դու վերցնես, դու հաղթել ես, X ինչ-որ կուսակցություն հաղթել է, այդ կուսակցությունը պատկերացնում է ով է լինելու թիմ 1 պատասխանատուն, վարչապետ ով է, իրանցից բխող։ Իհարկե կուսակցական պետքա չունեն ուժային կառույցների ղեկավարները, բայց Փաթեթը, ով որ հաղթող մեծամասնությունն է, կառավար ուժային այդ երկրի պատասխանատու կուսակցությունը դառնում, իրանից են գնում արդեն նույն ուժային կառույցները։ Ենթադրենք պաշտպանության նախարարը ով պետք է լինի, ազգային անվտանգության ծառայության պետը ով պետք է լինի, չգիտեմ այնտեղ անվտանգության խորհրդի քարտուղարը։ Բայց համաձայնեք, որ եթե Նիկոլ Փաշինյանը կարողանում է վարչապետ լինել եւ կառավարություն ձևավորել, ուրեմն բոլորն էլ կարող էին հայտնել դրանք։ Ինքը հիմա եթե կարողանար, մենք այս աղետալի վիճակում չենք լինի։ Ինքը ոչ թե կարողանում է, ինքը նշանակվել է եւ շարունակում է իր ծրագրավորված, այսինքն ոչ թե իր կողմից, արտաքին ուժերի կողմից, ոչ հայանպաստ ուժերի կողմից ծրագրավորված ամբողջ ծրագիրը ինքը նշանակվել է իրականացնելու, ուրիշ ոչինչ։ Հիմա այն մյուս ուժերը, որոնք խոսում են ժողովրդի եւ հայրենասիրությունից, ժողովրդի անունից եւ հայրենիքից, որոնք ուզում են գան երկրի իշխանություն, այդ մարդիկ հասկանում են, լավ, դու ենթադրենք X մի կուսակցություն կրեց, ինքը համարենք ընտրությունները ոնց որ պայքարա, հա, քաղաքական պայքարա, ու կարում է ինքը կրեց, հաղթեց, հետո ով է ձեզանից լինելու վարչապետ, այ տենց արեցիք, տենց մտածեցիք, տենց սարքեցիք ամեն ինչը, էժանացրեցիք, զրոյացրեցիք, որ ձեզ թվում է, որ ամեն ինչ հնարավոր է անել, ամեն մեկը ովտերից վեր կանա կարող է դառնա վարչապետ, ովտերից վեր կանա կարող է դառնա պաշտպանության նախարար, ովտերից վեր կանա կարող է դառնա անվտանգության խորհրդի քարտուղար, եւալ բոլոր քաղաքապետ, հերու չգնանք, քաղաքապետ, քաղաքանտերը Երևանով մեկ քայլում ես բոմժանոցա դառել, սա քաղաքապետ։ Ու հիմա էլ հերթ են կանգնել Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմելու համար, հա, այդ նույն դրանից բխող եմ ասում։ Հիմա այդ ուժերը, որոնք խոսում էին իբր թե նրանք, ովքեր ունեին ժամանակին մանդատ, համ ինչ էս ընտրությունները, ունեին մանդատ, խոսում էին ազգային ժողովից դեմ Նիկոլ Փաշինյանի, նրանք ովքեր արտախորհրդարանական իբր թե ուժեր էին, անդիմադիր կեցվածքներ էին խոսում, էին գրառումներ էին անում, ստատուսներ էին գրում, հարցազրույցներ էին տալիս, եթե մի մարդուն դուք ասում եք դավաճան, եթե մի մարդուն դուք ասում եք ամենաստոր վերջի բաները, որը կարելի է անել, թուրքից վերան, թուրք եք ասում,
Այդ մարդու հետ ո՞նց է գնում, հետո ձեր սխնում, ասում եք մենք պատրաստ ենք քեզ հետ համագործակցելու։ Այդ ի՞նչ կապիկություն է։ Ու այդ ամեն ինչից հետո դուք ուզում եք բարդեք այս խնդիրը ժողովրդի վրա, բայց այս ժողովուրդը ի՞նչ հասկանա, ովում բարեկամն է։ Տարիներ շարունակ ժողովրդին կերակրում են թալաններով, թալանեցին, ունեցել ներկայացնում այդ թալանը, որ այդ մարդը մտածում է, եթե այդ թալանը չլիներ, ինքը հիմա լինելու էր Ռոքֆելլեր։ Գործություն չունի, ես չունի, բայց ինքը մտածում էր, որ կարող է դառնալ Ռոքֆելլեր։ Ու այդ մարդը հավատում է, որ Իրանից են թալանել, ու ասում է, որ այդ թաղեմ ազիզդ, դու թալանել ես ինձանից, թալանել ես իմ երեխո ապագան։ Հիմա այդ բոլոր մարդկանց, որոնք չունեն ոչ քաղաքագիտական գիտելիքներ, ոչ ունեն համապատասխան կրթություն, ոչ ունեն ինֆորմացիա իրական, ոչ ունեն ինֆորմացիա զտելու հնարավորություն, ոչ շփում են այդ քաղաքական շրջանակներում, բանիմաց շրջանակներում, ոչ տեղյակ են արտաքին քաղաքականությունից, ոչ տեղյակ են ներքաղաքական խնդիրներից, ոչ տեղյակ են բանակի խնդրից, ոչ տեղյակ են բանակցությունների խնդիրներից, նախկին իշխանության օրոք, ոչ մի բանից տեղյակ չեն։ Ու այդ մարդկանց ամենք մեղադրում ենք, որ այդ մարդիկ գնացին ոչ թե այս մարդու հետևից կամ այն մարդու հետևից կամ այն գնացին այն մարդու հետևից, հա, ում հետևից գնացին, այդ դրանք էլ եկել են այսօր Նիկոլի ձեռն է սխնում։ Այդ մարդը հիմա նայում է, ինչ որ մեկը մտածում է, ես նրան ձեն տվեցի, չտվեցի Նիկոլին, որ այս մարդուն հավատում էին, նրանք նախկին լապանումից օգտվողներ են, սա իբր թե լապանումից օգտվող չէր, բայց ես էլ գնացել եմ, հիմա Նիկոլի ձեռը սխնում, ասում է, ես պատրաստ եմ ձեզ հետ աշխատելու։ Ասում է, բայց ո՞նց էր այդ դավաճան։ Այն որ դավաճան էր, ես ինչի՞ ինձ ձենը տվեցի քեզ, ինչի՞ էք սենց ստորաբար խաբում ես մարդկանց։ Հիմա այս նույն հերու չգնանք, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, իր այցերի ժամանակ ես քաղաքական էր, հա՞, ընտրությունների ես ժամանակ, հիշում եք, որ բարձրազանեց, ասես Նիկոլ, քեզ տալիս եմ 24 ժամ, հերիք եղա բոլորով, ինչքան սուտ խոսում եք իմ մասին, ես լռում էի, որտեղ երկրի պատասխանատու է։ Ես չէի ցանկանում բերել կոնֆլիկտ, ներքաղաքական խնդիրներ, լարվածություններ։ Ես էի երկրի պատասխանատուն, ես գիտեի ինչի համար եմ ես իշխանության։ Իսկ իր իշխանությունը, իշխանության օրոք մենք ունենք ամբողջական Արցախ ազատագրված տարածքներով։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ Ալիևը նստում էր ու գլուխը կախեր։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ Եվրոպայի հետ Սերժ Սարգսյանը կարողանում էր համաձայնագրեր ստորագրելու, և դա շատ նորմալ ընդունում էր Ռուսաստանը, և երբ որ ինքը Ռուսաստանի հետ էր ունենում պայմանագրեր և Մինսկի խումբներ, մեր հապ մտնելով, մեր բոլոր այդ փաթեթները, որը ինքը ընդունում էր, Հայաստանը կարողանում էր ունենալ Ռուսաստանի հետ գործընկեր հարաբերություններ, այդ ամեն ինչը շատ նորմալ եւ ընդունում էր անկախ իրենց կամքից, ընդունում էր Եվրոպան։ Սերժ Սարգսյանը կարողանում էր շատ ճկուն պահել, ոչ թե երկու թելի վրա է խաղում, երկու ոտքով քայլում էր, շատ լավ հասկանալով, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է դառնա մանրադրա ոչ մեկի ձեռքում։ Ինքը շատ լավ հասկանում էր, որ Ռուսաստանը մեր դաշնակից, ռազմավարական դաշնակից գործընկերն է, որ դա շատ ակնհայտ է, ու պետք է իր հետ ունենալ շատ ջերմ ու շատ ճիշտ փոխհարաբերություններ, և նույն ժամանակ տնտեսական նորմալ փոխհարաբերություններ, և նույն ժամանակ մենք պետք է շատ ճիշտ և նորմալ հարաբերություն ունենանք Եվրոպայի հետ, որովհետև մենք այս տարածաշրջանում ունենք ողերին թշնամիներ, ի դեմս Ադրբեջանի և Թուրքիայի։ Մենք ունենք շատ լավ բարեկամ Իրան։ Ի դեպ, այսօր Իրանը, որ կարողանում է մեր շահերը պաշտպանել, մեզանից լավ։ Իրանը, որ ասում է Հայաստանը, եւ ընդհանրապես այս տարածաշրջանում ես չեմ պատրաստվում ընդունել ոչ մի ձեր փոփոխությունները, որտեղ Իրանը հասկանում է, եթե Հայաստանը այսօրվա թիմը պատասխանատուներ է, դրածոներ են, եւ որոնք ոչնչացնում են եւ վտանգում են հայ ժողովրդի անվտանգությունը, ինքը ասում է, լավ, հայ ժողովուրդ, չեք հասկանում, դա ձեր խնդիրն է, հիմա ձեզ կբացատրեն, կհասկանաք, չեք հասկանաք, ընդունեք, չեք ընդունեք, դա ձեր խնդիրն է, բայց ձեր անլրջության պատճառով վտանգվում է իմ անվտանգությունը, իմ ժողովրդի անվտանգությունը, ես չեմ պատրաստվում, որովհետև Թուրքը և Ադրբեջանը չեն կարող անել այն ինձ հետ, ինչ որ փորձում են անել ձեզ հետ, ու եթե ինչքան իրանք ուժեղանա, բաղը պետք է անցնեն մեր վրա հարձակման, պանթյուրքիզմի ծրագիրը իրականանա, բայց կհարցակվեն արդեն Ռուսաստանի վրա։ Սերժ Սարգսյանը ինչ ասեց, ասեց, ես քեզ տալիս եմ 24 ժամ, քո բոլոր տերերը
շատ լավ այդ ինֆորմացիաները ունեն։ Գա ցույց տվե, չէ, ես քո հերն եմ ունի ձեն։ Գիտեք, ժողովուրդ, մենք սպասում ենք, որ անպայման մեր նախկին ղեկավարները պետք է այսինքն նման անլուրջ տեսակով, որ անընդհատ ինչ-որ մեկը մի հատ ծավ կծանում, դուրս գաս վրան, ասես, բա, տենց չի, լեզվը կռվել է անլուրջություն։ Մարդ պետք է գիտակցի իր գործունեությունը ինչա, իր առաքելությունը ինչա։ Սերժ Սարգսյանը շատ լավ հասկանում էր ով է ինքը, եւ ինքը շատ լրջագույն ճանապարհ անցա։ Ամբողջ անվտանգությունը այն դաշտը, որը տիրապետում է Սերժ Սարգսյանը, երկրորդ մարդը գոյություն չունի ամենայն արդյունքով բոլոր իմ քաղաքական ընկերներին, անդիմադիր դաշտում եւ հրամանատարներին եւ ղեկավարներին, նախկին, բայց ամեն դեպքում Սերժ Սարգսյանի բազան, անվտանգային բազան ոչ մեկ չունի։ Ռոբերտ Քոչարյանը ուրիշ դաշտի բավականին լավ պայքարող է, Սերժ Սարգսյանը ուրիշ դաշտի լավ պայքարող է, բայց այդ երկուսի աշխատանքը անկախ բաց թողումներից, թուլի թերություններից եւ այլն, սխալներից, եղել է ամեն դեպքում հայանպաստ, անսխալական ոչ մեկ չկար, բայց եւ այնպես այդ մարդիկ գոնե հաղթող տեսակ են։ Մենք հաղթանակած մարդկանց տեսակը չկարողացանք գնահատենք, մենք չկարողացանք հարգենք այդ տեսակը, մենք այդ տեսակի մեջ սուրբ էինք ման գալիս, չլինելով ինքներս սրբեր, սուրբ էինք ման գալիս, իսկ ժողովրդին անընդհատ մեղադրելով, ասում ենք սենցն են, անենցն են, անենցն են, բա ինչ էիք ուզում լինեն այդ ժողովրդը։ Այդ ժողովրդը նայում են իրենց ու ձենը տվել են, սրանք վազում են Նիկոլի ձեռնը բռնում, մինչև այդ ասում են թուրք։ Այդ ժողովրդը 90-ականների դժվար պայքարի ժամանակ, ինչքան հիշում եմ, մեկ ոսկի, չէ՞, ոնց էր հիմնադրամը, որ մեկ հայ, մեկ ոսկի, մարդիկ իրենց վերջի ոսկին էլ էին տալիս, որպեսզի կարողանային երկրի համար գործարած լինեին, իրանք մթության մեջ նստում էին, հացը չեքով էին գնում առնում, գիշերային Երևան հերթեր էին կանգնում, բայց որ կարողանային հաղթեին, ազատագրեին, որտեղ այդ պատրիոտիզմը հաղթանակի այդ բանը մեջները նստած էր բոլորիս։ Այս մարդիկ կրթությունը սկսեց, կրթությունը դուրս եկավ մեր այդ ժամանակաշրջանում, եթե հիշում եք, ակադեմիկոսներ կոշիկի շնորհոքներ էին վաճառում, մարդիկ առևտուր էին անում, որ կարողանային տուն պահեն, ասում էին, բալես դիպլոմը ինչի՞ տա պետք։ Սկսել էր խախտվել ճիշտ պետական մտածելակերպը, մարդու իրական ստիմուլը առաջ գնալու կրթությունը, կրթությունը ընկավ երկրորդ, երրորդ, չորրորդ պլան, որտեղ մենք ունենք սոցիալական խնդիրներ, ու այդ խնդիրները, բայց դա հաղթահարում ենք հանուն նրա, որ պետք է հաղթենք թուրքերին, ազատագրենք մեր Արցախը, ազատագրենք մեր երկիրը, որտեղ մենք ստեղծեցինք Հայաստանի Հանրապետություն, մենք ունենք արդեն պետություն, պետականություն, ու այդ մարդիկ այդ ժերտվաներին գնում էին, հանուն պետականության, իսկ այդ մարդկանց գիտելիքը, կրթությունը թերի մնաց, այդ մարդկանց բազում ընտանեկան խնդիրներ եւալ առաջացան, այս մարդիկ ոչ գիտելիք ունեն, ոչ կրթություն ունեն, ոչ ես ունեն, ոչ սոցիալական նորմալ բարենպաստ վիճակներ ունեն, բոլորը խնդիրների մեջ, դուք ուզում եք դրանից հետո դեռ հավատում են, ոմանց փորձում են ձեն տալ, որովհետեւ մինչև այդ արդեն սրսկված է իրանց մեջ, որ նախկինները տալանջ են, ասում են, լավ, նախկինին չեմ ուզում տեսնեմ, սրանց եմ ուզում տեսնեմ, սրանց են ձեն տալիս, սրանք էլ վազելով գնում են, բռնում են Նիկոլի ձեռը, ասում են, շնորհակալ եմ քեզ, որ դու ընդունել ես, այն էլ պապայի նման նստած, ասում են, դե լավ է, եկել եք, բալեք ես, հիմա տենամ ինչ եք անում ենք, ամեն մեկն էլ իրան դրել է տորքան գևի տեղ, բայց իրականում այդ մարդը նայում է հեռուստացույցով, ասում են, լավ, բա լավ, ում հավատամ, ում ընտրեմ, բանկության, բայց այն հանդերձ խորհրդանը ձևավորվեց նախկիններով եւ ներկաներով, հա, այդ սև ու սպիտակի բաժանումը որքան էր, որ բոլորն ասում էին, որ դեմ են դրան, այսօր ունենք, ունենալու ենք ամենայն դեպս խորհրդարան սև եւ սպիտակ։ Գիտեք, եկեք դեռ առաջ չընկնենք, տեսնենք ինչ ա լինում ի վերջո։ Ես համոզված եմ, որ մենք ունենալու ենք նորից արտահերթ գործարանական ընտրություններ, պարզապես խնդիրը հետևյալն է, ինչ է մնալու մեր Հայաստանից եւ այլ ինչքան ծայրագույն վիճակում է լինելու հայ ժողովուրդն ու Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ գործարանական արտահերթ նորից գործարանական ընտրությունների ժամանակ նոր ընտրվող ուժերը
ինչ են փոխելու երկրում, ինչի համար են գալու արդեն, ինչից ինչ փոխեն։ Հասկանում եք, այն որ իրականում ես շարունակում եմ պնդել, որ այս ապազգային իշխանությունը իրավունք չունի մեկ օր, մեկ ժամ մնալու իշխանության, իմ վստահությունը, իմ կարծիքը չի փոխվել ու չի փոխվում։ Եթե ես մի պահ կասկածեի այս իշխանության, որ իրանք ազգադավ չեն, այլ ազգային են, ես երբեք այս պայքարի մեջ չէի լինի, բայց ես բավականաչափ վստահ եմ, եւ 3 տարի շարունակ եմ վստահ, եւ մնում եմ վստահ, որ այս իշխանությունը ամենամեծ աղետն է, որ կարող էր պատահել հայ ժողովրդին, եւ շարունակում եմ նաեւ վստահ լինել։ Հեռու չգնանք, դուք տեսեք, սրանք այնքան նամարդ են, որ պրոֆեսոր Չարչյանի նկատմամբ, մարդը, գիտեք, պրոֆեսոր Չարչյանին ես ճանաչում եմ 30 տարի։ Մեր ընկերությունը ավելի ուշ ձևավորվեց, շատ ավելի ջերմ, կարելի ասել համարյա ամենօրյա շփման։ Բայց եւ այնպես ես այդ մարդուն ճանաչում եմ 30 տարի։ Ես գիտեմ այդ մարդու ծառայությունը երկրին եւ ժողովրդին, ազգին։ Եվ այս մարդը իր քաղաքական ընտրությունների ժամանակ, իր քաղաքական դիրքորոշման ժամանակ, երբ որ խոսում է իր թիմի հետ, այն թիմին, ում չկա մարդ, ում համար ինքը այնտեղ չի արել բազում լավություններ, սկսած մասնագիտական, վերջացած մարդկային, իսկ մենք ընդհանրապես ո՞նց ենք կարծում դա։ Այսինքն, եթե ես, գիտեք ո՞նց, տեսեք, կա սենց բաներ, հա, մարդկային փոխհարաբերություններ կա, մարդկային պարտավորվածություն ու պատասխանատվություններ կա։ Եթե որ դու ընկերություն ես անում, ընկերությունը պատասխանատվություն է, պարտավորվածություն է, դու չես կարող այսօր ընկերություն անես, օգտվես ընկերոջից, ընկերոջից ծառայությունից, որպեսզի քեզ մի լավություն անի, ինքը իրան պետք է լավություն տա։ Բա հաջորդ ժամանակ, երբ որ արդեն իրան է պետք քո ընկերությունը, մենք դա ասում ենք քաղաքական ճնշում, այ քեզ բան, այս ինչ թազը կապիկությունը, այդ քաղաքական ճնշումը անում եք բոլորդ։ Էլ չեմ ասում, որ մուրճը ձեռքին ընկել էր, բոլորին սպառնում էր, հատիկ-հատիկ պատասխան են տալու, եւ նրանք, ովքեր անդիմադիր են, եւ նրանք, ովքեր իրանց աջակցում են, բայց դրանց հետևից ինչի՞ է, ասողի հետևից ինչի՞ չէ գնում, որ ավելին համայնքապետի ծեծեցին, բայց որևէ մեկը չձերբակալվեց դրա համար, բայց այն մարդն է, որ ի տարբերություն սրանց հազարավոր կյանքեր էր փրկում, մարդն չոր կյանքեր էր փրկում, մեր Շուշիի ազատագրման ժամանակ այն Շուշիի, որ սրանք դժգույն ժբախտ են համարում, այդ Շուշիի համար էր այդ տղեն, այդ պրոֆեսոր Չարչյանը կյանքերը փրկում մեր մարտական ընկերների, մեր կյանքը փրկում էր, որպեսզի մենք կարողանայինք գնայինք առաջ։ Գուցե ինձ դրանում էր իր մեղքը, դրա համար էլ պողպատե մանդատ առաջների դեմ կիրառվեց։ Մարդ սիրելը, Աստվածը հաճույք գործանելը, հայրենիքին նվիրվելը, դա մեղքա։ Հարկավոր չի ոչ մի կուսակցականներին ուշադրություն դարձնել, ով ինչ գալաթա անում, թող յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր հայ մարդ այսին տված օրինակից, այսին տված բառերից եզրակացնի, եթե սա մեղքա, ուրեմն մենք այսօր սխալ իշխանություն ունենք, իրանց համար թող իրենք մտածեն։ Ես որ գիտեմ, սխալ իշխանություն ունենք, թող իրենք հասկանան դա։ Չի կարող կյանք փրկողը, Աստվածը հաճույք գործանողը, հայրենիք սիրողը լինի, այս լինի վատը, լինի չարը, չարքը չի սիրում այս ամենը։ Ով որ Աստվածը հաճույ է, չարքին արդեն տհաճ է։ Բնականաբար սրանք իրենք իրենց արարքներով և քայլերով ցույց են տալիս իրենք ովքեր են։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդից նեղանալ հարկավոր չի, ժողովրդին պետք է տալ անվտանգություն, ժողովրդին պետք է տալ տեսլական, ինքը A կետից գնում է B կետ, և ինքը շատ նորմալ ու հանգիստ արժանապատիվ ապրում է, ժողովրդից պահանջել, որ իրենք չեն գիտակցում, ում պետք է ընտրեն, դա ժամանակի ընթացքում բոլոր իշխանությունները պետք է կարողանային քաղաքականություն մենք ունենայինք, ազգային
ազգային մշակույթ, ազգային քաղաքականություն պետք է մենք ունենանք։ Մենք չունեցանք ազգային քաղաքականություն, որի մեջ է մշակույթն էր եւ կրթությունը եւ ռազմականը։ Իհարկե 2017 թվականին ազբանա կոնցեպտն էր ոտքի կանգնում եւ դա ամենակարևորագույն գործոններ դառնում էր համար մեր պետականության ամրապնդման, մեր ժողովրդի մեջի ազգային եւ ռազմահայրենասիրական գիտակցության բարձրացման։ Այդ ամենը շատ կարևոր էր, որը նույնպես նրանք եկան ու արվածեցին։ Հիմա երբ հասել ենք այս հանգրվանին, հա, եւ ազգային որևէ գաղափարախոսության, որևէ զարթոնքի նշույլներ չեն երևում, պարոն Գևորքյան, ինչ անել փողոցային պայքարում ըստ էության ընդդիմությունը այդքան էլ, այսպես ասած, ճարպիկ չէր, ինչպես Նիկոլ Փաշինյանը, վերցնել մանդատները եւ համակերպվել այս իրողության հետ եւ որոշակի դադարից հետո կրկին պայքարի վերադառնալ։ Պայքարի մասին ասենց ասեմ ձեզ։ Իհարկե, եթե Աստված չանի, հիմա մանդատները վերցնեն եւ գնան պարլամենտ եւ փորձեն խորհրդարանի միջոցով բացահայտել այսօրվա իշխանության ապիկարությունն ու դավաճանությունները հիմնովին բացահայտելով, դա նույնպես կլինի շատ կարևոր մոտեցում եւ աննախադեպ, իրական աննախադեպ, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո այնքան հզոր անհատներ ունի եւ գիտակից մի ժողովրդի խումբ ունի, որ թուրք եւ թրքի նման թրքամետները չեն կարող ծիծաղել մեր վրա, եւ դա շատ կարեւոր կլինի, եթե տենց ստացվի։ Իհարկե ես կողմնակից եմ, որ այդ ընթացքում պարզապես ես շատ համոզված եմ, որ այդ ընթացքում միջով կբացահայտվի այս նախորդ եւ արվող մեղքերը, միևնույն է, սրանք մեղքերը չէ, դավաճանությունները։ Սրանք այդ ընթացքում ևս կործանելու են ինչ որ հնարավոր էր պահել, փրկել, որի պատճառով մենք ունենալու ենք ավելի ավտալի վիճակ։ Բայց այդ ժամանակ մենք ունենանք, ենթադրենք 6 ամսից 1 տարի հետո, օրինակ, մոտավորապես պլյուս մինուսով, հա, մենք ունենանք նորից արտահերթ խորհրդարանական ընտրությունների հնարավորություն, կարող է լինի 1.5 տարի հետո, օրինակ եմ ասում, բայց չի լինելու 5 տարի։ Եվ երկրորդ տարբերակն է, երբ որ այ փաստացի 2000 հունիսի 18-ին հիշում եք Հայաստան Դաշնքի նայն այդ հանրահավաքի ժամանակ, ինքան մարդ էր ավակվել, որ Նիկոլ Փաշինյանի հանրահավաքի ժամանակ ինքը ինչքան է վարչական ռիչագները օգտագործել էր 21-ին, ամսի 21-ին, 3 օր հետո, դրա 1/3 մասն էր։ Անզեն աչքերով կարելի է լուբոյ վիդեոզապիսով նայել, հարկավոր չի դրա համար, ենթադրենք կասկածել տենցա, թե տենց սարկածա, թե սարկածի սարկածները դրեք մի կողմ, կոնկրետ այն ժամանակվա օնլայն զապիսները, մի քանի զապիսներ բացեք, նայեք, գոնե ամենահասարակ մարդը կարող է տենց նայել։ Մենք ունենք ուրիշ ինֆորմացիաներ, հա, բայց այդ մարդիկ չունեն, բայց կարող են տենց նայել։ 1/3 մասն էր Նիկոլի հավաքված մարդկանց։ Ակնհայտ է, որ անդիմադիր ուժերին շատ ավելի մարդիկ էին սատարում։ Դա ես կրկնում եմ այդ ժամանակ, դեռ երբ որ անդիմադիր ուժերը ամբողջովին բոլորով չէին համախմբվել։ Բացահայտ է, որ մենք ավելի շատ ենք, այսինքն այն մարդիկ, ովքեր այս իշխանությանը չեն ընդունում։ Դրա համար գուցե պետք էր մինչև վերջ միասնական ճակատով պայքարել, պարոն Գևորքյան։ Դուք նկատում եք հայրենիքի փրկության շարժման ժամանակ։ Թերևս նաև դա։ Շատ բաներ կա, որի մասին ես չեմ ուզում հիմա պարզապես խոսեմ, որտեղ երբ որ խոսեմ ինչ-որ բաներ, սրանց ջրավացին պետք է ջուր լսեմ, չեմ ուզում լսեմ։ Իհարկե բաներ կա, որը ես չեմ ընդունում, բաներ կա, որը կատեգորիկ դեմ եմ, բաներ կա, որը շատ սխալ էր ու վատ էր արվում, որովհետև մի խոսքով չասեմ այդ, որովհետև մերը կգա ժամանակ, եթե պետք լինի խոսեմ, չխոսելու խնդիր չունեմ, ես չեմ ուզում սրանց ջրավացին հորիզոնտ կրկնում ջուր լցնելու։ Բայց ամեն դեպքում մենք այսօր ունենք այն, ինչ որ ունենք, ես եւ եթե մենք ուզում ենք պայքար ենք սրանց դեմ եւ ուզում ենք, որ մենք փրկենք մեր գոնե այն, ինչ որ հնարավոր է փրկել եւ դրա հիմքի վրա ստեղծել ամուր պետականություն եւ իրական ազգային երկիր, մենք պետք է երկրորդ տարբերակն է, որ մենք շատ լավ հասկանանք, որ մենք կարող ենք մեր բողոքի ձայնով դուրս գալ փողոց։ Իրականում կարող ենք դուրս գալ փողոց եւ մեր մեծամասնությամբ ճնշենք սրանց։ Պարոն Գևորքյան, 7 ամիս է փողոցում էր ընդդիմությունը, 7 ամիս բարձրաձայնում չէր հավաքվում, ինչքան հավաքվել են 2 ամսի 18-ին, եթե հիշում եք։ 7 ամիս
Այս ամբողջը չկար։ 7 ամսվա ընթացքում բավականին շատ աշխատանք արվեց եւս հասարակության հետ, երբ որ մարդկանց աչքերը սկսեցին բացվել եւ մարդիկ սկսեցին հասկանալ, որ իրականում ստեղ լինում նորի խնդիր չկա, կա Հայաստանը փրկելու կամ չփրկելու։ Մարդիկ ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, այդ ցավը տանեմ, ստեղ քաղաքականության խնդիր ընդհանրապես չկա։ Ստեղ երկիրը փրկելու կամ չփրկելու խնդիրն է, կամ քո փախուստնա, կամ քո մնալն է քո երկրում արժանապատիվ ապրելու։ Բայց դա մի բան է, երբ որ ասում եմ ես, մի բան է ասում եք դուք, մի բան է ասում այն մյուս մարդը, եւ մի բան է, երբ որ ասում է այն, ով ասած ժողովրդի լափամանից մեռավ օգտվելով ու իր ամբողջ ճեղությունը կապ չունի ազգային գաղափարախոսության հետ, իր ամբողջ կենսագրությունը կապ չունի ազգային գաղափարախոսության հետ, բայց ինքը խոսում է ազգային գաղափարախոսությունից, եւ դա ուզում է, որ այդ դիմացինը հավատա։ Այդ հասարակ ժողովուրդը ո՞նց քեզ հավատա, երբ որ ասում ես, ազգայինի համար դու ի՞նչ ես արել քո կյանքում։ Ինչ ներդրում ունես դու այդ ազգայինի մեջ։ Ազատամարտիկները մեկը մյուսի հետևից ամեն մեկը ավել պակաս խոսում էին, մեկը մյուսին փոխանակ պատժաշկա լինեին, ուստ էին, մեկը մյուսին բարձրացնեին, որ ասում ես, ընկերը ընկերոջը չբարձրացնի, մյուսը չի բարձրացնի, նա որ ասում ես, ասա ընկերը տողը, ասեն դու ես։ Մենք ունենք, չէ՞, այդ մեր ժողովրդից է, չէ՞, դուրս եկի այդ խոսքերը։ Դա կյանքից բխող խոսքեր են եղել։ Ազատամարտիկները մեկը մյուսի հետևից ավել պակաս բաներ էին խոսում։ Մեկը ամեն մեկը իրան հրամանատար էր դնում այն մյուսին փախարակում։ Ամեն մեկը բոլոր օպերացիաները վերագրում էր իրան այն մյուսին փախարակում։ Ինգեր դու սուրբ ես, կարող ես, դու գիտես ամենալավն ես, ամենակարողն ես։ Եթե դու քեզ փորձում ես քո կեղծիքներով, ստով հանել ամենաբարձրը, ու հանդեղել դու, քանի որ սուրբ ես, ինքդ փչանում ընդնում ես, այն մնացածները, ում հետ դու կարող ես հզոր լինել եւ երկիր կառուցել, նույնպես դու իրանց արժը զրկել ես մարդկանց աչքի առաջ, մարդիկ իրանց է սկսում են չհավատալ։ Դուք ամեն մեկը ձեր ձիշովի եսի պատճառով փչացնում եք ամեն ինչ։ Ամեն մեկը ձեզ դրել է տորքան գեղի տեղ, ամեն մեկը ձեզ դրել է չապայվի տեղ, կոպիտ ասած, ամեն մեկը ձեզ դրել է ամենասրբի տեղ, չոչ սուրբ եք, ոչ չապայվն եք։ Թասիբով, նամուսով, համարձակությամբ, հայրենասիրությամբ տղեկ եք, որ դուրս եք գալի, կրվելու կրվել է, թուրքի հերնանից եք, արժանի տեղը շպրտել եք թուրքին, եկել եք ձեր երկիրը, փորձել եք կառուցել ձեր կյանքը, ամեն մեկը ոնց կարողացել եք, մի քիչ լավ, մի քիչ վատ, մեկի մոտ ստացվել է, մեկի մոտ չէ, մի քիչ մեծանում եք, գիտակցում եք խնդիրները, ախպեր գոնե ունեցեք արժանապատվություն ասել, արա լավ, ես էլ սուրբ չեմ, ես էլ իմ փայ հալատներ մեռա ուտելով, որտեղից ասես փորձեցի օգտվել, մի բան ստեղ ստեղծել, մի բան այնտեղ ստեղծել, երեխեքիս համար, թոռներիս համար, գործիս համար, մյուսի համար, հետո հասկանում եմ, որ ախպեր սենցել ճիշտ չէր անելը։ Բայց գոնե այդ արժանապատվությունը դու քո մեջ ունեցի, այն մյուս ընկերոջ հետ բարձրացրու, ոչ թե նրա ոտին խփի, փչացրու նրան, իբր թե քո փայ կարճ խելքով փչացնում ես, ոչ մեկին չես կարող փչացնել, փչացածը չի կարող փչացնել նրան, ով չի փչացել։ Բայց հասարակության մեջ դուք ձեզ մեզ ոչնչացնում եք, արա, հասարակության աչքերին, աստծո աչքերի առաջ ինչ ես կարող ոչնչացնես, դու հասարակության մեջ ես ինձ արժեքը գցում, կամ քո կամ մյուսի խոսքի արժեքը գցում, իսկ այն իշխանազավթը, այն ապազգայինը, դրանից օգտվելով, սիրուն խոսքերով իրանց սրտին շահելով, թող գալիս է իրանց վերցնումը տանում առաջ կործանումը։ Ու դուք ասում եք, որ սա էր մեղավականն, այլ մեղավականը, բերաները փակեք, սուս մնացեք, համախմբեք, դարեք մի բրոնց, եկեք իրար հետ կարիք տանք, իշխանազավթներին դուր շպրտենք, ինչ եք սաղը դրել եք ձեզ։ Փողոցով թե այլ ճանապարհ։ Ես արդեն ասեցի, մի ճանապարհը, եթե մանդատները ի վերջո վերցնեն խորհրդարանում, որտեվ կա ընդհանուր, հիմա ամեն դեպքում անցել ենք ընտրություն, անկախ նրանից ես ինքս ոնց որ անհատվել եմ դեմ ես ընտրություններին, բայց ես լինելով դեմ, քանի որ խորհրդարանական ընտրությունները ընթանում են, ես չէի կարող կողքի նստել, պետք է աջակցեի, շարունակել աջակցել, բայց ես ինքս ոչ մի ցուցակում չեմ եղել, ի սկզբանե հավատարի մնալով եւ իմ սկզբունքներին, որ ասվելա պետքա չլինել։ Իհարկե, եթե տեսնեի, որ ինչ որ տեղում սալվում եմ, կամ ի վերջո շատ կարևոր է իմ ներկայությունը եւ այլն, եւ ես միգուցե կարող եմ եւ լինեի կամ չլինեի, բայց ես որոշեցի չլինել։ Բայց ամեն դեպքում աջակցեցի ընտրություններին, որտեվ կողքի նստել չէր կարելի, եւ ամեն դեպքում հասկանում եմ հետեւյալը, որ քանի որ սա այս ամենը տեղի ունեցավ, հիմա անդիմադիր ուժերը, եթե ընդհանուր գան ինչ որ մի համաձայնության եւ վերցնեն մանդատները, մտնեն խորհրդարան, որը իմ համար
ցանկալի չի, որ ոնց որ եւ ցանկալի չէ խորտարանական այս ընտրություններին մասնակցել սրա թերակատորակարգով, բայց ամեն դեպքում եթե վերցնեն, գոնը պետք է իրեն կարողանան վստահ լինեն, որ կար ժամանակահատվածում բացահայտ կլինի այս ապազգային իշխանության, այսինքն համարթիվ 1 խորթարանի մեր այս ամբիոնից, հա, լինելու է, հնչելու են սրանց դավաճանությունները, սրանց երկրին եւ ժողովրդին տված վնասները հիմնովին, հիմնավորված, եւ որից հետո սրանք կալանավորվելու են, եւ որից հետո մենք ունենալու ենք արդեն խորհրդարանական նորից ընտրություններ, բայց նորից ընտրկում սա նաեւ որ այս ընթացքում նրանք կհասցնեն սրանք ել ավելի ղալատներ անելու։ Եվ երկրորդ տարբերակն է, եթե որոշեն, որ չեն վերցնում մանդատները այս ընտրակերտիկների պատճառով, որը ակնհայտ է, անկախ նորից ընկրկնում, միջազգային հատիաները ընդունել են, չեն ընդունել, ինձ քիչ է հետաքրքրում, ով ընդունել, ով չընդունել, եթե սա կերծ է, ուրեմն կերծ է, եթե դու վստահ ես, որ կերծ է, ուրեմն դուրս արի պայքարի։ Այս ժամանակ ուրեմն պետք է բոլորը դուրս գան պայքարելու, հարկավոր չի այդտեղ մտածել, որ այդտեղ քաղաքական հետաքրքրություններ են, չէ, այստեղ մենք կոնկրետ ունենք թշնամական ուժերի հետ, կամ մենք իրանց ենք հաղթում, պատերազմ ասա, կոնկրետ պատերազմ այ։ Ցավոք, ոչ թե մեր սահմանից դուրս, այլ մեր սահմանից ներս, մեր երկրում, մեր մայրաքաղաքում, մեր համայնքներում, սա պատերազմ է։ Կամ մենք ենք հաղթում, կամ ոչ հայանպաստ ուժերը հաղթում են մեզ, դա իմը կնեն թուրքեր, կնեն ով, որ ուժերը արևմտյան են, ամերիկյան են, որտեղին են, ինչ են, ընդհանուր են, թուրքը հպատակներն են, իրանք են, սյով իրանք են։ Մենք պետք է պայքարենք հանուն մեր պետականության, մեր երկրի, մեր արժանապատվության, որտեղ հայը արժանապատիվ կարող է ապրի միայն իր երկրում, իսկ եթե երկրից դուրս է ինչ-ինչ պատճառով, եթե ինքը ունի երկիր եւ արժանապատիվ հաղթած երկիր, թեկուզ խաններից հետո, բայց արժանապատիվ հաղթած երկիր ունի, ինքը արժանապատիվ է եւ յուրաքանչյուր տեղում, իսկ հակառակ դեպքում ինչ արժանապատվությունից համանում խոսք։ Հուսանք, որ մի օր ողջախոհությունը կհաղթի, շնորհակալություն հետաքրքրության համար։